մասին։ Զեկուցող Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի բնապահպանության վարչության պետ Գևորգ Նազարյան։ Պարոն Նազարյան, խնդրեմ։ Հարգելի պարոն քաղաքապետի առաջին տեղակալ, հարգելի ավական ու անդամներ, ծույլի որոշման նախատեսում է Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 178 որոշման մեջ ներառել չորացված ծառերի հատույն սանիտարական այտումներից գոյացած փայտի տնօրինման հարաբերությունների կարգավորումը, և դա բխում է քաղաքացիական օրենսգրքի 202 հոդվածի 3-րդ կետից, համաձայն որի համայնքային հողամասերի վրա գտնվող ծառերը հանդիսանում են համայնքային գույք։ Ինչպես համաձայն Երևանի վարչական շրջանների ղեկավարների կողմից ստացված գրություններին, ներկայումս Երևան քաղաքում բնակվող սոցիալապես անապահով բազմաթիվ ընտանիքներ դիմում են վարչական շրջաններ, որպեսզի նրանց անվճար ձմեռվա վառելափայտ տրամադրվի, և ըստ էության նախագծով նախատեսում է կուտակված փայտանյութը օգնության կարգով անվճար տրամադրել սոցիալապես անապահով ընտանիքներին, հնարավորինս մեղմելու սոցիալական խնդիրները։ Բացի այդ, նախագծով նախատեսում է, որ սոցիալապես անապահով ընտանիքների ցանկը սոցիալապես անապահով ընտանիքների ընտրության չափորոշիչները և հատկացվելի փայտանյութի չափականակը և հատկացման կարգը կսահմանեն Երևանի քաղաքապետի որոշմամբ։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, հարցեր զեկուցողին։ Զեկուցողին հարցեր չունենք, հարակից զեկուցող ֆինանսավարական և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանեսյան։ Պարոն Հովանեսյան, շնորհակալություն, նախագծին տվել ենք դրական եզակացություն։ Հարցեր հարակից զեկուցողին, ելույթներ, ելույթներ չունենք, եզրափակիչ ելույթներ, խնդրում եմ գրանցվել։ Գրանցվել է ավական ու 40 անդամ, խնդրում եմ քվեարկել։ Քվեարկությունն ավարտված է, գրացվել է ավական ու 40 անդամ, 40 կողմ, 0 դեմ, 0 ձեռնպա։ Անցնում ենք օրակարգի 6-րդ հարցին։